Ես Շիրակի մարզից Գաբոյան նախին ավակենտասպա Գաբոյան Մելիքսեն եմ, երազգավոր սկյուղից։ Կասեք, խնդիրը ինչու՞մն է կայանում, ի՞նչն է բերել ձեզ ոստիկանության շենքի դիմաց։ Ուրեմն ԽՍՀՄ-ի փլուզումից հետո ես ԽՍՀՄ-ի անձնագրիս հիման վրա ծառայել եմ Գյումրիում Ռուսաստանի Դաշնության Սահմանապահ զորքերում։ Այդ նույն ԽՍՀՄ-ի անձնագրի հիման վրա սովորել ավարտել եմ Ռուսաստանի ենթասպայի դպրոցը։ Նույն անձնագրի հիման վրա Զորամաս 2012-ում ծառայել եմ որպես ուղեկալի ավակ ենթասպա։ Որից հետո ընթացքում իմ փողերս քիչ են տվել 97-ից մինչև 2004 թվականը։ Որից հետո ես իմ պահանջս դրեցի, որ փողերս վերակառնեմ, իրանք անօրինական դրեցին, ինձ զորացրեցին։ Դիմեցի անձնագրային վիզաների վարչության մեր Հայաստանի Հանրապետության, որովհետև իմ իրավունքներս պաշտպանեմ, քանի որ ես չունեի Հայաստանի Հանրապետության անձնագիր երբևիցե չեմ ունեցել, ԽՍՀՄ-ի փլուզումից հետո։ Հայաստանի Հանրապետության վիզաների վարչության պետի տեղակալ Զաքարյան, Ալվինա Զաքարյան տեղակալ, Մնացականյանը, իշա Ռուսաստանի Դաշնության պաշտոնատար անձանց ճանաչեց ինձ օդի մեջ Հայաստանի Հանրապետության քաղաքացի, միաժամանակ չտրամադրելով ինձ Հայաստանի Հանրապետության անձնագիր, զրկելով ինձ Հայաստանի Հանրապետության սահմանադրական բոլոր իրավունքներից, տեղաշարժի, իմ իրավունքներս պաշտպանելու, ընտրություններին մասնակցելու, նույնը իմ երեխաներին զրկեց, որից հետո երկար տարիներ պայքարելուց հետո և հանկարծ նույն անձին Մուրադ Խանյանը փոխարինելով արդեն իսկ Ալվինա Զաքարյանին, նույնպես ինձ ճանաչեցին ՀՀԿ-ին, միաժամանակ չտրամադրեցին ինձ, և հանկարծ 2008 թվականի հոկտեմբերի 3-ին մոռանալով իրենց նախկին պատասխանները, հանկարծում եմ Գաբոյան, գնացեք, ստացեք Հայաստանի Հանրապետության անձնագիր, որին ես փորձեցի դիմել արտարադրությունը իմ վնասներից վերականգնման համար, որը այդպես էլ արտարադրական մինչև օրս գոյություն չունի Հայաստանի Հանրապետությունը, իշա օրինախաղ ոստիկանների, Ռոբերտա Նախկին, Ռոբերտա Սերժագան Թալանչիների արտարադատությունը կայացրավ իշա ոստիկանների անձնագրային վիզաների վրա, որից հետո ես արտաքսեցի, գնացի արդեն 13 թվին ստանալով անձնագիր, 13 թվին ստանալով անձնագիր գնացի Ռուսաստան, արտաքսեցի երկրից, Ռուսաստանից էլ ինձ 17 թվին նորից արտաքսեցին Հայաստանի Հանրապետություն, որից հետո ես դիմում գրին Ալբանդյանին, որը 6 ամիս ոչ մի արձագանք, մինակ Կարեն Միշանյանը, որը արդեն իսկ դեսպան է նշանակված, թողելով իմ դիմումս անհետևանք, մինչև որս էլ անհետևանք է մնացել իմ դիմումները, պրոստը խապելով Կարեն Միշանյանը գնաց, ուղարկեցին իրան դեսպան, իրան փոխարինող Ավետիսյանը, խոստումներ տալով իրանց իրավաբանների հետ, մինչև որս այդ Ռուսաստանի Դաշնությում ինձ հետ կատարված անձնագիրը, ՀՀ անձնագիրը, ինչի համար ինձ երկրից խլեցին, չտվեցին փաստաթղթերին եւ այլն։ Ստացել եք անձնագիր։ Այո, 13 թվին մայիսի 6-ին առաջի անգամ ես ստացել եմ Հայաստանի Հանրապետության անձնագիր, բայց կարող էի արդեն իսկ ստանալ 2008 թվականի հոկտեմբերի 3-ից հետո, բայց մինչեւ այդ իրանք ճանաչել են, ինձ չեն տվել։ Երբ ես Ռուսաստանի Դաշնությունից արտաքսել եմ, հաստատ ձեր անձնագիրը վերցրել են։ Հա, իմ անձնագիրը այնտեղ վերցրեցին, 2 ամսից ավել ինձ պահեցին Ռուսաստանի Դաշնության Կրասնոյարսկի քաղաքում, ինչ որ հատուկ տեղ կա այնտեղ պահելուց հետո, ու իմ գիտես ցավս որն է, մուսուլմանները, տաջիկ, ուզբեկ, ադրբեջանցիները իրենց դեսպանությունները կզանգեին, շատ գող, շնորհակալ, ես 2 ամսից ավել մնացի այդ սպես պրիոմում մնալով, զանգարեցի 5 համար Մոսկվայում գտնվող Ռուսաստանի Դաշնության մեջ դեսպանատում, ոչ մի վարգյան, ոչ 4 համարը գնաց, ոչ մեկ այդ բոլորը ինչ որ խոսում եմ, ես իմ խոսածին տերն եմ ու պատասխան կուտամ օրենքի առաջ, բայց մինչև օրս պայքարում եմ, որ օրինախաղ անձնագրային վիզաների վարչության ներկայիս պետ Մգրճյանը, Բիճախչյանին հանեցին, Մգրճյանն է հիմա, նորից ցելը տեղի չի շարժվում, ու ես վերջում ինչ է կատարվում։ Եվ անձնագիրը ստացել եմ ես արդեն, եկա ինձ արտաքսելուց հետո ես եկել եմ Հայաստան, ինձ անձնագիր տվել, ոչ մի պրոբլեմ, իմ անձնագիրը ինձ չեն տրամադրել 2004 թվականից մինչև 2008 թվականի հոկտեմբերի 3-ը, ճանաչել են օդի մեջ ՀՀ քաղաքացի, միաժամանակ հրաժարվել են ինձ տալ ՀՀ քաղաքացու անձնագիր։ Հիմա դուք ինչ եք պահանջում։ Հիմա ես պահանջում եմ օրինախաղ ոստիկաններին անձնագրային վիզաներ նախկին և ներկայիս,
պատասխանատվության ենթարկ են։ 13 դատավորները, որը ներկայիս ես չգիտեմ, որն են արդեն թոշակառու են, մեռած են, թե սաղ են, կամ բարձր արդեն վերաքննիչ են նշան, այդ դատավորներին զրկեն, իրանց ինչ ասած դատավորական պաշտոնների զրկեն, և պատասխանատվության ենթարկեն, որ նախան իմ վնասներս է փոխադրեն։ Ես մարդիկ չեն ուզում ազգնա։ Ես դիմել եմ հեղափոխությունից հետո, ի վերջո չկան տարի 17 տարի նստացուց, հացադուլ, ոտքով Գյումրիից Երևան։ Որքան է գնահատում ձեր վնասները։ Ես չեմ կարող ասել, ես չեմ կարող, ես միննակ, ես գիտեմ, որ իմ 17 տարվա փաստաթղթերս որ պատվերված նամակները, մի քանի հազար դոլարի միննակ պատվերված նամակներ եմ ուղարկել Ռուսաստան, որը ինձ զրկել են, ես իմ իրավունքներս չեմ կրնացել պաշտպանել, որտեղ ազնագիր չեմ ունեցել Ռուսաստանը, և այդպես դատերս կրվել են, նույնը Հայաստանում եմ կրվել դատերս, բայց խնդիրը իմաստը ինչ է, հեղափոխություն ներեցին վերջ ու վերջո, 13 թվին ոտքով ես, հլա Փաշինյանս քաչվել է, ես քայլ եմ երել ոտքով 12-13 հոգով ասել ենք, մենք ազատության հրապարակ, ժառանգության հրապարակ, հետո հրաֆին գնաց Գասպարյան Վովայի հետ, մամա վարության տվի կրկոստը, ես ինչ եմ կատարել այ մարդնին, բայց ես փոշման չեմ իմ երած պայքարի։ Հասկանալի է, հիմա ձեր պայքարը փոխադրվում է։ Հիմա իմ պայքարը ինչ է կատարվում, հեղափոխություն իրեկատ ոստիկան է փոխում, միջարճան Մգրճանը, նորից, նույն թելերը նախկին, մեր դեմը խաղ չկա, մենք ենք ես անտեր երկրի և քաղաքացիների տերը կարկախոսով շարժվում է, որպես ապացույց ներկայիս տերության, փետրվարի 24-ին, 13 թերթ, Վահե Ղազարյանին, երրորդ ոստիկանապետին, մտել եմ ընդունելության, ասել եմ, հարգելի ոստիկանապետ, դուք, եթե պետք է նախկինների նման պատասխանեք, ավելի լավ է, ես իմ հետագա գործողություն, չէ, խոստացա, որ վերանայեն, հաղորդման տեսքով է տվել եմ իմ դիմումը, և ում վրա է, որ բողոքարգել է Մգրճանի, դիմում բողոքների բաժին, ուղարգել են Մգրճան, թե մատը տարկ ու աշկը դան, Մգրճանը նորից նույնը, դատը որոշել են ի վնաս քեզի, դատ կա, վճիր կա, ոչինչ չեն կրնային, նախկիններում, դու որ անձնագիր չտարամադրելու մասին, չի նշում, ես այդ բոլորը կա իմ մոտը, չի միդումնավոր չի նշում, բայց չստանալու, երբ չստանալու, և այլն, և այդ մասին շատ գրագետ ու ճիշտ նշում է ես մարդը, էլ ես ինքը որպես իրավաբան, դիպլոմով, ես անդիպլոմ դարել եմ իրավաբան ես մարդկան, ասում եմ, որ Մգրճանը օրինակ խախտ է, նորից նույն թելն է, երկն է, երկում, ինչ որ նախկիններում է երկել, ոստիկանապետը, եսօրվա դրությամբ, փետրվա 20-ին, ոչ մի անգամ չի ցանկանում ինձ ընդունել, մի հատ գնդապետ Օվանիսյան կա, ինձ չի թույլատրում, որ գրանցվեմ երկրորդ անգամ, որպես ես կարողանա ոստիկանապետին ասեմ, թե ինչի խապեցիր, հարգելի ոստիկանապետ, դուք ինձ խոս տվեցիք, որ քննություն կկատարվի, վերջ օրինախաղ, հա, հասկացանք, անօրինական դատավարություն է կատարվել, եթե քաղաքացին անձնագիր չեն տվել, քաղաքացուն զրկել են, դուք որպես ոստիկանապետ գտնում եք իրավաբանորեն, ճիշտ է, թե սխալ, եթե գտնում եք, ես թողամ էլի մեջ դամ, հիմա էլ նորից դիմում եմ ես, գոնած ձեր միջոցով եմ, փորձում եմ դիմել իրան, որը փետրվարի 23-ից հետո իմ դեմս փակ է, ընդունելության չեն գրանցում, Օվանիսյանը, գնդապետ Օվանիսյանը ասում որ դուք էլ երկրորդ անգամ չեք մտնի ոստիկանապետի մոտ ընդունելության, շո, ինքն է ստեղա տերը, այսինքն այդ համաձայնություն կա ոստիկանապետի հետ, ամսու 20-ից էլ եսօր էլ ոչ մեկը չի մոտեցել, միայն կապիտան է, ինչ որ մի հատ բաժնի կապիտան, հարգալիս մոտենում է, ինչ կա, ինչ պետք է անի, կապիտան ջան, ես ինչ որ եկել եք, դա ստխտի վրա գրած է։ Հիմա դուք որքան ժամանակ եք պատրաստվում մնալ ոստիկանության։ Ես չգիտեմ, ազնվության որոշել եմ ինքնահատկիզման էր դա, բայց հետոսի իրանց համար կտորում ուրախություն կենի, որ ես հիմար ասենցի ես վնասեմ, ինքնահարկիզվեմ, իրանց շատ ուրախություն կենեք, սեմ է ազնի պայքարող մեկ գնաց ես երկրից էլի, իրանք շատ լավ կզգանի, դուր համար դատարեցի այդ կաղապարից, մտածվում ես պայքարիմ, ինչև որ ես, ինչ ասաց, օրեքը հարգող ոստիկանապետ նշանակվի, Վահե Ղազարյանը ոստիկանապետ չէ, նախկինից, ինչ ասեմ, հետնորդ, ես մարդը դիմումից մեջ հստակ նշված է, մեր
մեր թեմը խաղ չկա, մենք ենք այս անտեր երկրի եւ հասարակ ՀՀ քաղաքական տերը եւ օրենքը կարգախոսը միջով որը շարունակվում է։ Այս մարդիկ ամոթ չունի։ Օրենքը իրանց համար չի գործում։ Հասարակ քաղաքացին ոչ մի կոպեկի արժողություն չունի։ Որը դիա ներգայիս մայիսի 10-ին 21 թվին 4-րդ դիմումն են ղրգե վարչապետին։ Վարչապետի աշխատակազմից ոչ մի արձագանք, ինչպես միշտ ներգայիս աշխատակազմի ղեկավար պատենտ Արսեն Թորոսյանի գլխավորությամբ, դիմում բողոքների բաժնի Ալեքսանդր Ղազարյանի գլխավորությամբ եւ հանգարց ստանում եմ դադախազությունից ամսի 24-ից պատասխան արձագանք, որ ձեր դիմումը ուղարկվել է Շիրակի մարզի դադախազի եւ եկսի օրը ստանում եմ առանց ընձի ինքնակամ իրանք իրաց կաբինետները նստած իմ դիմումից պատասխանում են, որ ձեր հետ ձեր սուբյեկտիվ կարծիքն է ղեկավարների մասին գրելը։ Մի հատ գոնա հարցնեն, թե քաղաքացի ես դու գրածդ կարող եք հիմնավորեք, ազգային ժողովը գիտեք որ օրենք է հանել, շանտաժի համար պատասխանատվության կենտարկվի քաղաքացի, ոչ մի հարցում չէ, իրանք իրանց տեղը ձայնակեր իրավաբանները նստած, ձայնակեր ուղղակի իմ հաշվից, իմ ընտանիքի, իմ երեխուկի, իմ մեր հասարակ ժողովրդի հաշվին, հռոջիկ են ստանում, ու մեր վրա էսպես ծաղրում ու չի ծաղրում։